Սկզբից շատ մտահոգիչ հայտարարություններ են կատարվում, որ բնականաբար խոսում են մասին, որ առաջացել են ինչ-որ խնդիրներ մեր հարաբերությունների մեջ, բայց ես կարծում եմ, որ մեր ռազմավարական շահերը այնքան կարևոր եւ նշանակալից են, որ ցանկացած խնդիրը պետք է ստորադասվի, եւ այս հանդիպումից մենք շատ մեծ ակնկալիք ունենք, որ հարցեն բոլոր նման խնդիրները, որ գոյություն ունեն, դա արդեն մտահոգիչ է, բայց կարծում եմ հանդիպումները հենց նրա համար են, որ նման հարցերը վերջնականապես պարզաբանվեն եւ իրենց լուծումները ստանան, եւ որևէ կերպ մեր ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի հետ չխաթարվի։ Սա կունենա մեր համար շատ լուրջ, եթե չասեմ ճակատագրական հետևանք, եւ ուրեմն կարծում եմ, սա լիարժեք հանդիպում կարելի է համարել, առաջի երկու հանդիպումները ըստ էության հանդիպումներ են եղել, քանի որ օրակարգ հայել է եղել եւ հանդիպման նպատակը ուղղակի հենց դա չի եղել, այլ ֆուտբոլի առիթով է եղել, մյուսը ԵԱՏՄ շրջանակներում է հանդիպում եղել, սա կարծում եմ երկկողմանի կարելի ասել առաջի լուրջ հանդիպումը պետք է լինի, դա է ակնկալվում, եւ պետք է բաց խոսել բոլոր թեմաներով։ Մեր հիմնական մոտեցումը այն է, որ Հայաստանը միշտ աչքի է ընկել իր արտաքին քաղաքականության մեջ նրանով, որ նույն բանն է ասել թե Մոսկվայում, թե Բրյուսելում, թե Վաշինգտոնում, եւ սա պետք է կարողանանք մենք պահպանել։ Երևի այդ առումով է, որ պետք է հստակություն մտնի, պարզ դառնա, որ Հայաստանը իր արտաքին քաղաքականությունը վարում է իր կենսական շահերից եւ անհրաժեշտություններից առաջնորդված, եւ որևէ մի գերտերության հարաբերությունը մեկ այլ երկրի հետ, որքան էլ որ դրանք լարված լինեն, չպետք է անդրադառնա Հայաստանի հետ հարաբերությունների վրա։ Սա առաջի գլխավոր խնդիրն է, կարծում եմ նաև կարևոր է, որպեսզի հստակ նաև ներկայացվի Ղարաբաղի կարգավորման հետ կապված Հայաստանի դիրքորոշումը։ Այո, տարբեր հայտարարություններ եղել են, բայց հայեցակարգված մեկ ընդհանուր տրամաբանության մեջ, կարծում եմ սա լավ առիթ է, որ հենց առաջի դեմքերը դրա մասին խոսեն։ Ելակետը, որը մենք ունեցել ենք Նիկոլ Փաշինյանի հետ հենց առաջին հանդիպման ժամանակ, մեզ համար գոհացուցիչ էր, որովհետև խոսքը գնում էր նրա մասին, որ Հայաստանը պետք է առաջնորդվի Ղարաբաղի հարցի լուծման մեջ այն տրամաբանությամբ, որ պետք է հենվի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի արդեն արտահայտած կամքով և կամքի վրա, և դա արդեն բնականաբար շատ հստակ նշանակում է ինչ է դա ենթադրում, բայց խնդիրներ կան, որոնք իհարկե առաջացել են այն հայտարարությունների հետ կապված, որ Ղարաբաղի հետ կապված ինքը անմիջական բանակցություններ չպետք է տանի, որովհետև չունի այն լիազորությունները, ինչ որ Ղարաբաղից եկած իր նախորդ պաշտոնյաներն են, բայց դա չպետք է նշանակի, որ սա կարող է որևէ կերպ մեկնաբանվել, որ Հայաստանը փորձում է դրանով խուսափել բանակցություններից։ Սա է գլխավոր խնդիրը, որ պետք է, կարծում եմ, հստակեցվի այս առումով, և ընդհանուր առմամբ այն տրամաբանությունը, որը մենք մինչև հիմա ունեցել ենք, և այն օրակարգը, փաթեթը, որը կար սեղանի վրա, և սա, եթե չասեմ, շահեկան էր մեզ համար, առնվազն վերաբերում էր կարևորագույն խնդրին, կանխել նոր պատերազմը,
Եվ խոսվի այն մեխանիզմների ամրագրման մասին, որի վերաբերյալ արդեն իսկ կային համաձայնություններ նախկինում, խոսքը վերաբերում է Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվությունների մասին, որը կարծես Ադրբեջանը փորձում է շրջանցել նկատի ունենալով Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունները։ Այսա չպետք է թույլ տալ։